Երկար լույս։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 143 ահազանգ, վթարների մեծ մասը վերականգնված են։ Աշխատանքները շարունակվում են, այսքանը, շնորհակալություն։ Աճառյանից ինչ կասեք։ Աճառյան Միասնիկյան հատվածում աշխատանքները ինտենսիվ գնում են առաջ, իսկ Ինտենսիվ են, որ հիմա, հա, համեմատած էլի։ Փոսերը համենայն դեպս ինտենսիվ փորած են, բայց անկեղծ ասած, երեկ անցնում էի կողքով, չեմ տեսել, որ տուն շատ ինտենսիվ աշխատեն։ Գազանանոցի հատվածում, պարոն Ավինյան, հիմքերի հետ կապված, գետի հետ կապված էլի։ Ամիրյանի լարերը արդեն հանել եք, թե դեռ ոչ։ Ամիրյան փողոցի հատվածում, Մաշտոց, Սայրան հատվածում արդեն հին հենասյուները ապամոնտաժվել են։ Աշխատանքները շարունակվում են Մաշտոց, Հանրապետության հրապարակ, ձախակողմյան հատվածում, էլի արդեն այսօր։ Պարոն Արեյան, մենք բոլոր լարերն ենք, չէ՞, հանում, այսինքն որ շենքից շենք էլ են լար գցել։ Այո, այո, պարոն Ավինյան, բոլոր լարերը վարչական շրջանի ղեկավարի հետ գույքագրել ենք, համատիրությունների ղեկավարներին հրավիրել էր, տեղում հանձնարարեց, որ գտնեն տերերին, ավելորդ անհարմարություն չպատճառենք բնակիչներին, շահառուներին, ապամոնտաժենք բոլոր լարերը, միաժամանակ ՀԵՑ-ի հետ համագործակցելով։ Շնորհակալություն։